Ochuin sireli herostatido. Sharunagumenk hosal Hristian patrasutyan masin. Hristian patrasutyuna chapazants karevor mi pane vor amen ants petki ete karkrvats lini yev Hristian patrasutyuna mi pane vor miayn ait ararogutyuna yev ait Kefe çe ait orva. Al hakin patrasutyun petki. Ais arabot internet mtnelus kretsi anglarenov marriage preparation patrasutyun amstyan. Yev hon hayravor ech vor polora zanutsumner eyn anum te ur kareli e tasneri yev seminarneri hedevel որպեսի անցիկ պատրաստվեն ամուսնության։ Եվ հետաքրքրությունս շարունակվեց և ֆրանսերենով գրեցի ամուսնության պատրաստություն և ավասիկ հարյուրավոր էջեր, բայց այդ բոլոր էջերը անխդիր ոչ մեկ այդ ուրիշ բան չի գար, բոլորը միայն այդ օրվա մասին էր, թե ինչպես պատրաստվեն Եվ արարողությունի ինչպես լինի, եվ այդ ամեն հարսի, հակուստ, եվ ճաշը, եվ մնացածը։ Կարևոր է տեսնել այս ամենը, եվ մենք մեզ մտածենք, թե ուր է մեր նախընտրանքը։ Ինչ-որ մենք տեսնում ենք մեր չորս կողմը, անշուշտ տեսնում ենք միայն մեկ կողմը, բայց այսօր որ կան կարևոր է մյուս կողմը, ամուսնության պատրաստություն, այդ նպատակով, որ ամուսնությունը երկար տևե, ոչ միայն երկար, այլ ինչպես որ ամեն անձ, որ ամուսնանում է իր մտքին մեջ, իր սրդին մեջ, ցանկությունը ի որ դա լինի վերջին ամուսնությունը, մանաց նրանք, ովքեր հատկի առաջ ամուսնացած են և բաժանված են, ցանկանում են, որ իրենց ամուսնությունը լինի բոլոր իրենց կյանքի համար։ Ինչպես կարելի է ապահով լինել։ Իրականության մեջը ապահովություն չի գա, բայց գան զանազան ծևեր, որ կոգնեն, որ այդ հարաբերությունը երկար կարողանա թիմանալ ոչ միայն գոյադևել, այլ նաև զարգանա հարաբերությունը, որը սկսվում է ամուսնության։ Ամուսնության պատրաստությունը, ինչպես անցյալ շաբաթ ասեցի, մանկության ժամանակ է սկսում։ Երեխան ամենաառաջ պետք է տեսնի լավ օրինակը իր ծնողներին։ Այդ հարաբերությունը, որ երեխան տեսնում է իր ծնողների մոտ, դա իր մեջը շատ խոր ասոցիացիա է թողնում և ամուսնալեն հետո ինքը նույնը ագամա, թե ագամա, նույնը պիտի անի իր ամուսնական կյանքի մեջ։ Հիմա մի ընտրամասին չէ, որ գուզեմ խոսել, այլ նաև ինչ կարող է ծնողը անել իր երեխայի համար։ Պատրաստությունը պիտի սկսի մանկական տարիքեն և այդ պատրաստությունը պիտի լինի աստիճանաբար և շարունակաբար, երկուկը կարևոր են։ Խոհեմ ընտանեկան պատրաստություն այդ երեխային, այդ երեխան պիտի գտնի իր ինքնությունը, իր հատուկ հատկությունները և առողջ և իր յուրահատուկ տաղանդները։ Այս շրջանին երեխան նաև պիտի սովորի փոխհարաբերությունների մասին, սոցիալական փոխհարաբերությունները, ընտանիքի անդամների փոխհարաբերություն և նաև դուրսը մնման դպրոցում։ Այդ փոխհարաբերությունները ծնողը պետք է օգնի, որ երեխան այդպիսի ձևով այդ ամենը ընկալի, որ իրեն օգտակար լինի իր ապագա կյանքի մեջ։
Հոսևոր շատանկամը մեր ծնողները ծիրի են կտնվում, որովհետև տարբերություն են տնում տղակների և աղջիկների մեջ։ Եվ այսօր մեր տղակները մանավանդաբրոցի մեջ այդպիսի վերաբերմունք ունեն աղջիկների հանդեպ, որ անտունների չէ։ Եվ խնդիրը ոչ թե միայն դասարանի մեջ մնում է այդ փոխհարաբերությունը, այլ մնում է այդ բադանիների հետ ամբողջ իրենց կյանքի ընթացքում։ Սա արժեկազրկում է աղջիկը և աղջիկան արժեքը և մյուս կողմեն դղան ոչ թե լավ բան է սովորում, այլ վայրակություն։ Այդ վայրակությամբ ամուսնական կյանքը չպիտի կարողանա հաջողվել։ Եվ որովհետև դասարանին մեջը և տանը դղան չի կարողանում խոր հարաբերություններ ստեղծել ոևէ մեկի հետ, նաև ամուսնության հետո խոր հարաբերություն չի կարողանում ունենալ իր կնոջ հետ։ Մագերասային հարաբերություն է միայն, որ տեղի ունենում։ Երբ ծնողները սովորեն, որ իրենց ծնողները դղա և աղջիկ հավասար են և նրանց հետ այցելով վարվելու լինեն, և երկուքին էլ սովորեցնեն մյուս սերի անդամների մասին, այդ ժամանակ հարաբերությունները ամբողջովին տարբեր կլինեն։ Որքան աշխատանք տարվի ծնողների կողմեն, բայց երբ այս ասում եմ, ծնողները իրենք այդ պատրաստությունը չեն ունեցել, և ծնողները իրենց ամուսնական կյանքի մեջը այդպիսի կաղապարներ կազմած են ամուսնության մասին, որ այնքանալ առողջ կաղապարներ չեն, և հոս նշանակում է, որ ծնողները պետք է դասընթացների հետևեն, քրքեր գարտան, ինտերնետի մեջը պնդրեն, հոն շատ լավ կաղապարներ կան, հոն շատ լավ ուսուցում կա։ Եվ այսօր այս ամենին առաջին կետը այն է, որ մեզանից յուրաքանչյուրը ընդունի, որ մեզանից ով որ լինի, ինչ տարիքի է լինենք, մենք կարիքը ունենք սովորելու, պնդրելու, կարիքը ունենք, որպեսի նոր կաղապարները տեսնենք և տեսնենք, թե ուրիշները ինչպես են անում։ Միայն անցյալի մասին մտածելով չենք կարող մեր կյանքը բարելավել և մանավանդ մեր նոր սերունդի կյանքը բարելավել։ Եթե իրապես մենք սիրում ենք երեխաները, պետք է որ ամեն ինչ անենք իրենց համար, ինչպես որ ծնողը ցանկանում է իր երեխային լավագույնը տալ ուսման մասին, բայց այս ուսուցումը նույնն է, այս կրթությունը նույնքան կարևոր է, որքան դպրոցական դասերը, բայց երկուքին էլ մեջը այսօր ծնողը դժվարություն ունի, ծնողները այսօր որքան մեծ դժվարություն ունին իրենց ծնողներին հետ լինելու, իրենց սովորեցնելու իրենց դասերը և դուրսեն օգնության կարիք ունեն։ Բայց այս կետի շուրջ ինչ որ հոգեբանական է, այլևս կարելի չէ այդ գործը տալ ուրիշին, երբ որ դու չես կարող օգնել ծնողիդ, որ իր դասերը սովորի, կարող ես ուղարկել որ բարաբի ուրիշի հետ։ Բայց երեխային խարակտերը կազմելու համար չես կարող ուրիշին ուղարկել ծնողիդ, որ ուրիշը այդ խարակտերը իրեն դա կամ իրեն օգնի, դու ես որ պիտի անես, և դա անելու համար դու կարիք ունես սովորելու, և կան հարիտներ սովորելու։ Եվ առաջինը, որ կարող ես անել, առանց որ ինտերնետի կամ ուրիշ մեկում ես դիմելու, դու սկսես նայել քո հարաբերությունը քո կյանքի ընկերոջ հետ և տեսնել, թե ինչպես կարող ես տուն բարելավել այդ, ինչպես կարող ես դու փոխել քո մտածելակերպը, որպեսի կարողանաս ավելի լավ ընդունել թիմացինը,
որ տարբեր սեր է եւ մտածելով սրա մասին նաեւ աղոթելով կարելի է մի քիչ փոփոխություն դեր ունենալ բայց կարիքը կա եւ կարիք ունենք մենք դասախոսությունների որ հոգեբանները դասախոսություններ կարդան լինի դա հեռուստացույցեն լինի դա ռադիոյեն եւ նաեւ սրահների մեջ բայց ոն ուրիշ մի խնդիր կա որ ամեն մի դասախոս ամեն մի հոգեբան ամբողջովին դարբեր կապար կարող ունենալ եւ այլևս չգիտենաս թե որու պիտի հետևես այս կարելի է փորձարությամբ ծնողը որ բավական փորձարություն ունի կյանքի դեսնելով այդ ինչ որ ասվում է եւ կնահատելով այդ ամենը կարող է որոշել թե որն է լավագույնը իր համար իր ընտանիքի համար եւ լավագույնը փոխհարաբերությունը բարելավելու համար ինչպես փորձում եմ բացատրել կարիքը կա որ ոչ միայն մեկ կամ երկու հոգի այլ ամենքս ուշադրություն դարձնենք այս խնդրին եւ փոխենք մեր վերաբերմունքը եւ մտածենք ապակայի մասին թե ինչպես կարելի է պետաբական ավելի լավ լինի նոր սերունդին համար այսօր երբ մտածում ենք ամուսնության մասին ինչ է մեր ամենամեծ մտահոգությունը ինչ է քո ամենամեծ մտահոգությունը Եթե երդասարդ ես և մտածում ես քո ամուսնության մասին կամ ծնող ես և մտածում ես զավագիտ մասին ինչպես երեկ մի հոր հետ որ խոսում էի մի տղա եկած է իր աղջիկը սիրած է և գուզե ամուսնանալ և ասում է ես քեզ չեմ դար աղջիկս որովհետև քեզ չեմ ճանաչնար Եվ բացատրեցի այս մարդուն, որ այդ ձևով չէ, որ պիտի մոտենա, այլ երդա և պնդրե այդ ուղու մասին, ինչ որ կարող է կդնել, թող կդնի, և հետո իր որոշումը կայացնե, թե այդ տղան հարմար է ընտանիքին կամ ոչ։ Եվ այս կետը միշտ պետք է ուսումնասիրվի։ Ամենակարևորը ոչ թե եթե տղան լավ է կամ ոչ պիտի որոշենք, կամ աղջիկը լավ է կամ ոչ, չէ, հարմար է ընտանիքին, որովհետև որքան էլ ամուսնությունը լինում է երկու անձերի միջև, բայց երկու մշակույթներ են, նույնիսկ Հայաստանի մեջը, ուր նույն մշակույթը կրնանք ասել, բայց ոչ, ամեն քյուղ ունի իր մշակույթը, որ մի քիչ տարբեր է, և քյուղի մեջը նույնիսկ, դա ընտանիքների արժեքները ամբողջովին տարբեր են եւ հարգ է գնալ եւ տեսնել եթե այդ անձը որ հետ ձեր զավակը ցանկանում է ամուսնանալ նույն արժեքները ունեն բայց ավելի լավ կլինի եթե սկսեն մանգութենեն սորվեցնել ձեր զավակին պնդրե այդ արժեքները ինքը եւ ինք այդ արժեքները կդնելուց հետո դո որոշե եթե այդ անձը հարմար է թե չէ սա մեծ գործողություն է այսօր 17-18 դարեկանը դժվարության պիտի կարողանա դա անել եթե սովորած չէ արդեն իսկ 3-4 դարեկանին 3-4 դարեկան եղած ժամանակը մանուկը պադանին պիտի սովորի բուն արժեքները ընտանեկան արժեքները Եվ եթե նայելու լանք բավենական արժեքները, պիտեսնենք, որ հոն շատ լավ բաներ կան մեր բավենական արժեքների մեջ։ Եվ այդ արժեքները պետք է կաչալերվի, բայց որովհետև թարեր փոխվում են, և որովհետև այսօր ամբողջովին դարբեր է տղամարդու և աղջկա բռնած դիրքը, և այսօր գինը շատ ավելի հարաճկացած է տակավին շատ ճանապարհ ունի երթալու որպեսի իր կարևոր թիրկը կդնի
հասարակության մեջը եւ այդ դիրքը մինչեւ որ կդնի ահագին փոփոխություններ դերի բդնենան մեր շրջանագին մեջը եւ մեր դրակները որ մտածում են որ իրենց կինը պիտի ապրի իրենց հետ ինչպես իրենց մայրը ապրեց իրենց հոր հետ պիտի ասնեն որ դա իրականություն չէ չպիտի լինի այդպես որովհետև նոր սերունդը անպատճառ դարբեր սկզբունքներով մեծանում է եւ բարեբախտաբար կամ դժբախտաբար երեխերը միայն ծնողքի ասեցությամբ չէ որ մեծանում են այլ դուրսի ասեցությունը չափազանց շատ է եւ ծնողները պետք է այդ ամենը իմիտ ունենան եւ իրենց տեսողությունը չկոցեն չասեն որ չէ մեզ համար չէ այս ուրիշի համար է մենք ունենք մեր ծևը եւ այս ծևով մի շարունակվի չեն կարող ասել ուզենք կամ չուզենք ագա մա կամ մեր ծանգությամբ պիտի ընդունենք այդ փոփոխությունները եւ եթե ծնողները չընդունեն սավակները ընդունում են եւ մանավանդ ամենամեծ դժվարությունը որ ես տեսնում եմ տղակներն են որ դժվարություն ունին ընդունելու կանանց իրավունքները եւ դալու այդ իրավունքը իրենց ապա կանանց այսա մեծ խնդիրներ առաջացնում մանավանդ սկիզբ ամուսնության եւ սա է պատճառը որ այսօր մենք շատ մեծ թվով բաժանումներ ունենք ամուսնության առաջին 6 ամիսներին եւ ինչպես անել որպեսզի այդ բաժանումները դեղի չունենան ամենաառաջ պատրաստությունը որ դեղի պիտի ունենա մանկության մեջը պատանեկան շրջանին բայց նաև ամուսնությանն անմիջապես առաջ հարկ է որ ուրիշ պատրաստություն ևս տեղի ունենա ինչպես ասեցի աստիճանը պար պիտի լինի պատրաստությունը բայց երբ արդեն հասած է ժամանակ ամուսնանալու հուն ևս պատրաստություն պետք է և նաև մի պատրաստություն որ երկուսը միասին պատրաստվեն այդ ամեն ամուսնությունները որ մի քանի օրվա մեջը որոշվում են այդ ամենը ապակա չեն գնա ունենա կարող է որ բախտ լինում է չգիտեմ եթե բախտ է կամ ինչ այո բախտ պիտի ասենք որովհետև ոչ թե գիտակցաբար այլ անգիտակցաբար եւ չես գիտեր ում աղոթքի պատճառով շիդակ անցիկ իրար հանդիպում են բայց դա չափազանց քիչ է շատ քիչ են այդպիսի անցիկ մեծամասնությունը դժբախտությամբ վերջացնում են իրենց այդ հարաբերությունը եւ որպեսզի դա չլինի միասին երկուսը իրար լավ հասկանան եւ պատրաստվեն ամուսնության եւ այսօր ինչ այդ պատրաստությունը սեմինարները որ տեղի են ունենում զանազան նյութերի շուրջ խոսում են բայց ամենահավելի կարևոր կետերը հետևյալն է ուրիշ երկրների մեջ ամուսնությունը դիտվում է իբր մի պայմանակիր կառավարական պայմանակիր եւ այդ կառավարական պայմանակիրը քրվում է նոտարի առջև եւ նոտարը պատկալիս է զույգերին բացադրում է թե ինչ է այդ պայմանակիրը որ նրանք ընկում են նաեւ այս երկրի մեջ նոտար ունենք սաքսը կա բայց ովևէ մեկը չի մտածում թե այդ սաքսը ինչ է նշանակում դրա մասին բացադրություն պետք է դրվի եւ նաեւ երբ ժողովրդի մեծամասնությունը հասկանա սաքսը եւ սաքսի օրենքները բոլորը դել ոտքի պիտի կանգնեք եւ պիտի ասեք որ չէ պետք է փոխվի եւ այո պետք է որ փոխվի սաքսի բոլոր օրենքները մյուս կողմեն կարևոր է որ մի բժիշկ ընդանեկան բժիշկ կա եւ պետք է ած բաները ասե այդ զույգին որովհետև մեր
երդասարդները դպրոցում չանցկացրին այդ բաները, որ պետք էին սովորեն։ Սեքսոլոգը մեկտեղ պետք է գա և ինքն էլ բացատրություններ տա, որտեղ այսօր այնքան տքիտություն կա այդ ուղղությամբ մեր ժողովրդին մեջը, որ անհրաժեշտ է, որ այդպիսի մեկը կա և կարողանա խոսալ։ Այդ ամենանգամները, որ ես կազմակերպել եմ և այդպիսի անց եկել և խոսել է, որքան շնորհակալություն են հայտնել երիտասարդները, որովհետև չունեին պետք եղած գիտելիքները և ձեռքբերին շատ գիտելիքներ, բայց նաև այդ ամեն գիտելիքները միայն սկիզբն է, որ իրենք տեսան և հետո ինքնաշխատությամբ և իրենք պետք եղած հարցումները դալով առաջ գնացին և ավելի լավ կարողացան հասկանալ։ Նաև հոգեպանի կարիքը կա։ Հոգեպանը, որ կա և բացատրե, ինչ կնշանակե, որ երկու անցիկ, որ ամբողջովին տարբեր մի կյանք էին ապրում, ամեն մեկը առանցին, հիմա երկուսով ապրելը։ Ինչ է տարբերությունը։ Սրա մասին անհրաժեշտություն է, որ բացատրություն դրվի։ Նաև մի հանդիպում նորմալ և քրիստոնյա ընտանիքի հետ, որ 5 տարի արդեն փորձառություն ունի ամուսնական կյանքի, կա և բացատրություն դա, մանավանդ բացատրությունը առաջին ամիսների դժվարություններին, առաջին խոչընդոտները ինչպես հաղթահարել, սրա մասին ակին բացատրություն պետք է։ Եվ այդ զույգը, որ իրենք քրիստոնյա վայել կյանք են ապրում, քրիստոնյա սկզբունքներով կարող են սովորեցնել նորհամտությունը, թե ինչպես պիտի լինի պրակտիկ ձևով, ոչ միայն իբր գաղապար, այլ իրականության մեջը ինչ կնշանակե ներել, ներողություն խնդրել։ Եվ նաև հանդիպում քահանայի հետ, քահանան, որ պիտի բացատրեն նաև հարաբերությունը ընտանիքին և հարաբերությունը Աստծո հետ։ Հարաբերությունն Աստծո հետ, որ հիմնված պիտի լինի աղոթքի վրա։ Աղոթքի կարևորությունը ընտանեկան կյանքի մեջ։ Աղոթքը օգնում է ամեն կերպով, որ ընտանիքը միասին մնա։ Եվ մեր բոլոր հաղորդությունը և հաղորդակցությունը ուրիշների հետ ավելի հեշտ կլինի, երբ մենք խնդրենք Սուրբ Հոգուց, որ ինք լինի միջոցը և նպատակը մեր հաղորդակցության։ Կշարունակեմ հաջորդ անգամ խոսելով մի քիչ ավելի Սուրբ Հոգու թերը մեր կյանքի մեջը և կարևորությունը ամուսնական կյանքի մեջ։